հարցասողում մտա նախարարին։ Հանրային մուլտիպլեքսում հեռարձակվող ռուսական դաշնության հեռուստաալիքների եթերում հաճախ ցուցադրվում են հաղորդումներ, որոնց բովանդակությունը պարունակում է Հայաստանի համդեպ թշնամանք հարուցող անթույլատրելի որակումներ, ապատեղեկատվություն և մանիպուլյացիաներ։ Ռուսական ալիքները հեռարձակվում են 2020 թվականին կնքված միջկառավարական համաձայնագրում հստակ նշված են շարք սահմանափակումներ, այդ թվում Հայաստանի Հանրապետության ներքին գործերին միջամտելու արգելք։ Հայաստանի կողմից համաձայնագրի իրագործման պատասխանատուն ԲՏԱ նախարարությունն է։ Համաձայնագրում նշված է, որ առնվազն տարին մեկ անգամ ԲՏԱ նախարարությունը պետք է կոնսուլտացիաներ նախաձեռնի ռուսական կողմի թվային զարգացման նախարարության հետ և քննարկի համաձայնագրի իրագործման ընթացքը։ Նշված է նաև, որ համաձայնագրի կետերի խախտման դեպքում այդպիսի կոնսուլտացիաները կազմակերպվում են անմիջապես։ Հիմա հարց. Արդյոք այս 3 տարիների ընթացքում դուք նախաձեռնել եք այդպիսի կոնսուլտացիաներ, քանի որ խախտումները պարբերական բնույթ են կրում, և ընդհանրապես ինչ քայլեր է ձեռնարկվել նման խախտումները բացառելու համար։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը, համեցեք Վահան Խաչատրյան։ Շնորհակալություն հարցի համար, այո, այդ հարցը մեր ուշադրության կենտրոնում է, մենք տեղյակ ենք համաձայնագրից և ձեր նշված կետերին էլ ենք լավ տեղյակ, նաև տեղեկացնեմ, որ համաձայնագիրը ուժի մեջ է մտել ռուսական կողմի 2023 թվականի մարտին, օրը չեմ հիշում, այսինքն ձեր ասած կոնսուլտացիաների համար դեռ ժամանակ չի եղել, քանի որ նախկինում ինքը դեռ վավերացված չի եղել ռուսական կողմից։ Անհրաժեշտության դեպքում իհարկե կոնսուլտացիաները կիրականացվեն, բայց աշխատանքային կարգով որոշակի շփումներ կան և խախտումների հետ կապված արձանագրությունների պատասխանատու է ըստ պայմանագրի, ըստ համաձայնագրի, եթե դուք նայել եք հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը, և վերջերս մենք հարցում ենք ուղարկել, ստացել ենք որոշակի խախտումներ, որոնք արձանագրվել են վերջին շրջանում, նաև ամսի 23-ին տեղի ունեցած հեռուստաեթերում հնչած որոշ հաղորդումներից ևս արձանագրություններ կա խախտումների վերաբերյալ։ Այս պահին ես ձեզ չեմ կարող ասեմ, թե ինչ որոշում կա, ինչ քայլեր է արվելու, բայց քննարկումները ընթացքի մեջ են և երևի դայել եք տեղյակ, որ արտաքին գործերի նախարարությունը նոտա է հանձնել Ռուսաստանի դեսպանին նշված հանգամանքի վերաբերյալ։ Ընդհանուր այսքանը, ավելի մանրամասն, եթե հետաքրքրում է ձեզ, հետագա քայլերի հետ կապված կտեղեկացնենք։ Արձագանք։ Իհարկե տեղյակ եմ, որ ՀՌՀ-ն պատասխանատու է, այս տարիների ընթացքում ՀՌՀ-ն պարբերաբար մշտադիտարկումներ է արել և տվյալներն ուղարկել է ԲՏԱ նախարարություն։ Ինչ վերաբերվում է մարտին է հաստատվել, կարծում եմ մարտից մինչև այս բավական խախտումներ են եղել և ըստ հենց նույն համաձայնագրի այդ կոնսուլտացիաները պետք արվեին անմիջապես, դա էր հարցի նպատակը և ուզում ենք հասկանայինք ընդհանրապես որևէ գործընթաց արվում է ձեր տիրույթում, թե ոչ։ Շատ լավ, հաշվի կառնեմ ձեր դիտարկումը, շնորհակալություն։